Եվ այսպես ուշադրություն ցնցող նորություն ունենք, խորհուրդ է տրվում այս տեսանյութը դիտել մինչև վերջ։ Դուբայի միլիարդատերերից մեկը իսկապես ցնցում է ողջ աշխարհը եւ ողջ հայությանը։ Խոսելով տեղի ունեցող իրադարձությունների մասին եւ իր աջակցությունը հայտնելով Հայաստանին եւ Արցախի ժողովրդին, Դուբայի միլիարդատերերից Ջաբրե ալ Կապրիոլը լավ նորություն է հայտնել հայերի համար, մասնավորապես նա ասել է հետևյալը. Վերջին օրերին ծանոթացած թե ինչ է կատարվում այդ տարածաշրջանում Հայաստանի եւ Արցախի ժողովրդին եմ ուզում իմ աջակցությունը հայտնել, տեսել եմ թե ինչպես են ավերվել այս պատերազմի հետևանքով նրանց տները եւ իրավիճակը հայերի համար այդքան էլ լավ չի ավարտվել։ Ես միլիարդատեր Ջաբրե ալ Կապրիոլն եմ, ապրում եմ Դուբայում, այստեղ իսկապես շատ հայեր կան, որոնց այդ շփումներ եւս ունեցել եմ, եւ հայերը յուրահատուկ աշխատասեր խելացի ժողովուրդ են։ Հարկ եմ համարում այս դժվարին պահին օգնել Հայաստանի ժողովրդին, Արցախի ժողովրդին եւ նվիրաբերում անել հանուն արցախցիների, եւ իմ նվիրաբերած գումարով ուզում եմ, որ կառուցվեն եւ վերակառուցվեն, վերանորոգվեն արցախցիների տները։ Նրանց էլ ուզում եմ ասել մի բան. քանի դեռ դուք հնարավորություն ունեք ապրել ձեր տանը, ապա դուք հաղթել եք։ Վերջերս հնարավորություն ունեցա նաև դատապարտել գործողությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից այս պատերազմը, որը հրահրվել էր, որտեղ ներգրավել էին հազարավոր վարձկաններ, որի մասին ողջ աշխարհը գիտեր, բայց կարծես թե լռում էին, եւ գիտեք ինչու էին լռում սիրելի հայեր, որովհետեւ ԵԱԿ Միսկի խումբը միշտ քննարկել է ձեր կողմից պետք է լիներ զիջում, պետք է Ադրբեջանին տայք այդ 7 տարածքները, եւ քանի որ Հայաստանը չէր տալիս այդ 7 շրջանները, արդեն աշխարհը աչքեր փակել, թե ինչպես Ադրբեջանը կվերցնի այդ տարածքները, բայց աշխարհը աչք փակելով սրա վրա մեծ ճանապարհ բացեց ահաբեկիչների համար դեպի Եվրոպա, Ամերիկա, Ռուսաստան, ահաբեկիչների համար գայթակղիչ այլ երկրներ, այդ թվում նաև այստեղ։ Ի պաշտպանություն Հայաստանի կոչով եմ հանդես գալիս, պաշտպանում եմ Հայաստանին, հայ ժողովրդին, Հայաստանի շահերը, եւ շուտով ուզում եմ գալ այդտեղ եւ ուսումնասիրել իրավիճակը, ուսումնասիրել նաեւ բիզնես ոլորտները եւ որևէ մեկ ոլորտում կատարել ներդրում, ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում, այնպես որ սիրելի հայեր, սպասեք ինձ, եւ ինձ հետ նաեւ բերելու եմ իմ ընկերներին, որոնք եւս կցանկանան օգնել Հայաստանին, եւ այս ամենը անում ենք այն պատճառով, որ շատ կապված ենք այստեղի հայ համայնքի հետ, այստեղ կան հայ միլիոնատերեր, միլիարդատերեր, շատ հաջողակ գործարարներ, շատ մեծ համբավ ունեցող մարդիկ, որոնց երկիրը այսօր գտնվում է օգնության մեջ, եւ մենք հարկ ենք համարում օգնել հայերին, այն հայերին, որոնք լինելով աշխարհասփյուռ զարգացնում են աշխարհի բոլոր երկրները, այդ թվում նաեւ մեր երկիրը, մեր քաղաքը Դուբայը, իսկ իրենց երկիրը ունի օգնության կարիք։ Մի քանի միլիոն դոլար իմ հաշվից կուղարկվի Ստեփանակերտ ժողովրդի տները վերանորոգելու համար։ Հայերի նկատմամբ տվյալ հանցագործությունը իրականացնողները ստանալու են իրենց դառը պատիժը, եւ նրանց անունները բոլորիս հայտնի է։ Թուրքիայի ղեկավարը եւ Ադրբեջանի ղեկավարը միջազգային հանրության դատաստանին են արժանանալու։ Մի ուրիշ բանակ էլ ջարդելու է իրենց խաղաղ բնակիչներին, ինչպես որ իրենք արեցին Ղարաբաղում։ Ղարաբաղում տեղի ունեցածը ցեղասպանությունը եւ ուրիշ ոչինչ։ Մենք անելու ենք հնարավոր ամեն ինչ, որպեսզի աշխարհը տեղեկացված լինի, թե ինչ արեց Թուրքիան Ադրբեջանի ձեռքով Ղարաբաղում։ Իհարկե այն ժամանակ պետք է կանխվեր սա, բայց աշխարհը ասացի, թե ինչ պատճառով է աչք փակում, որը անդառնալի ցավոտ հետևանքները շուտով կթողնի այդ կույր աշխարհի վրա, եւ մենք բոլորս կրելու ենք դրա դառը հետևանքները։ Ահաբեկիչները ծրվել են աշխարհով մեկ եւ հանդուրժվում են նրանց գործողությունները։ Սպասեք ինձ
Հայաստանում շուտով այդտեղ կլինեմ։ Եվ այսպես ուշադրություն, այս տեսանյութը խորհուրդ է տրվում դիտել մինչև վերջ։ Դուբայի շեյխի հայ ընկերը դիմում է ողջ հայությանը։ Սիրելի այրենակիցներ, գիտեմ, որ դժվարին իրավիճակ է բոլորիս համար, այդ իսկ պատճառով ես իմ օգնությունն եմ հայտնում Հայաստանի և Արցախին։ Հայաստանի ժողովրդին կոչ եմ անում զերծ մնալ քաղաքական բախումներից։ Հիմա ավելի իսկական ժամանակն է համախմբվելու համար ներկայիս իշխանությունների կողքին, որպեսի հաղթահարեք բոլոր խնդիրները, քաղաքական տարաձայնությունները միայն նոր նվեր կլինեն թշնամուն։ Ես իմ նվերն եմ ուզում անել Հայաստանին և Արցախին, ասելով, որ այս 5 տարվա մեջ ես զինելու եմ Հայաստանին և Արցախին։ Հնարավոր է մեծ գումարներ փոխանցվի և այդ գումարներով Հայաստանը և Արցախը գնեն մեծաթիվ զենք զինամթերք, որով կպաշտպանվեն առաջիկա հարձակումներից, բայց հույս ունենք, որ այլևս պատերազմ չի լինի և չենք տեսնի, դա դառը բան էր։ Ասում են այսօր աշխարհում խայտառակ են եղել, չկա նման բան։ Այստեղ հայերին շարունակում են հարգել, շարունակում են նրանց գործերի մասին խոսել, այդև այստեղ հայերը միշտ սպասված և սիրված են։ Բայց այո, կան տեղեր, որտեղ հայերին փորձեցին խայտառակել, դա Ռուսաստանն է։ Ռուսաստանի եթերները ողողված է աղբով։ Չեմ կարող չխոսել Սալավյովի հաղորդման մասին, այն արդեն անցել է բոլոր չափու սահմանը, այն հակահայ հաղորդում է, որը պետք է փակվի կամ ընդհանրապես արգելվի նրանց հայերի մասին խոսել, աշխարհով մեկ զրպարտում են հայերին և Հայաստանին, դա տեղեկատվական աղբ է ծառայում, և նրանք են, որ ներքին թշնամանք են սերմանում։ Հենց այդ օտար ուժերն են, որը որ պարզվեց մի մասը Ռուսաստանից են, Հայաստանի ժողովրդին ուզում են հանել Հայաստանի ղեկավարության դեմ, և սա անում է ռուս լրագրողը, նա ինչ իրավունք ունի խառնվել հայկական քաղաքականության մեջ, օրինակ այստեղ Արաբական Միացյալ Էմիրություններում, մասնավորապես Դուբայում, հայերի պարտության մասին որևէ մեկից չես լսի, ուղղակի կլսես, որ խաղաղությունը այժմ կողմերը հանդարտվել են և վերջ, հաղթող և պարտող այստեղ արձանագրված չէ, այստեղ շարունակում են հարգել հայերին, այստեղ շարունակում են հարգել և վստահել Հայաստանի վարչապետին, և շարունակում են կանգնել հայ ժողովրդի կողքին։ Ինչպես ասում են, դավաճանը առաջինն է երևում, երբ վերջանում է պատերազմը քո պարտությամբ։ Ինչ պատասխան է տալու Ռուսաստանի իշխանությունը Հայաստանի իշխանություններին, թե ինչեր է խոսվում Ռուսաստանի ներսում։